Բարև ձեզ։ Լեզու և ինքնագիտակցություն թեմա է շրջանակում, մենք այսօր կզրուցենք լեզվի մասին որպես հանրային կարգավորչի։ Ինչ հասարակական գիտակցություն է ձևավորում լեզուն մի կողմից և մյուս կողմից ինչ լեզու է ստեղծվում ժամանակակից հայ հանրային խոսքի միջոցով։ Թեմայի քննարկման համար այսօր տաղավար հրավիրել ենք հասարակագետ Ռազմիկ Մարտիրոսյանին և լեզվաբան Դավիթ Գյուլզադյանին։ Բարև ձեզ։ Սովորաբար լեզվի մասին խոսելիս մենք վերաբերում ենք հայերենին, մեր լեզվին որպես մշակութային ժառանգության մի մասի, ավելի ճիշտ շեշտելով դրա նվիրական չափումը, իսկ լեզվի մասին որպես հաղորդակցության միջոցի և դրա կարևորության մասին, դրա վիճակի մասին քիչ ենք քննարկում, ինչու ձեր կարծիքով, և եթե այդպես է, ապա ինչու է կարևոր այն լեզուն, որով մենք նախ և առաջ հաղորդակցվում ենք որպես հասարակության անդամներ։ Քննարկման սակավությունը ըստ երևույթին շախմատային լեզվով ասած մեր մատային վիճակն է։ Հայտնվել ենք մի իրավիճակում, երբ առանց վերաբախումների կարող ենք ասել, որ գրական լեզուն օր-օրի նահանջում է աչքներից առաջ, և այն տպավորությունն է, որ ոչ ոք դեր չի կանգնում դրան, այնինչ նախատեսված էր հենց սահմանադրությամբ, սահմանադրության 12-րդ հոդվածով Հայաստանի Հանրապետության պետական լեզուն հայերենն է, իսկ լեզվի օրենքում նաև մի կետ կա, պաշտոնական հաղորդակցության լեզուն գրական հայերենն է, ինքնին բխում է այս երկու կետերից, որ նախ պետությունը պետական մակարդակով պարտավոր է հետամուտ լինել դրանց ապահովմանը, և անկախ նույնիսկ պետական միջամտություններից, խոսքս հատկապես հեռուստա լեզվին է վերաբերում, տվյալ հեռուստա ընկերության պատասխանատուները պարտավոր են հետևել, այնինչ կանալիքներ, որտեղ հենց լրագրողները պարզապես ավժանդակ բայով են խոսում, որ ամեն անգամ ասես գլխից մուրճով խփեն, իսկ գրական լեզվի սակավ գործառությունը, պանչանենք այսպես ասած, դեռ չփորձենք խաչել մեր գործող լեզուն, վտանգավոր է շատ պարզ պատճառով, նույնիսկ ամերիկացի լեզվաբանները, որ ամերիկայում գիտենք ազգային հանրության ընկալում ըստեյության չկա, գրական լեզուն համարում են ազգային միասնության խորհրդանիշ, օրինակ Ռոջեր Բելը իր հանրալեզվաբանություն գրքում, եթե այդպես է մտածում ամերիկացի լեզվաբանը, ինքնին հասկանալի է, որ մշակութակիր լեզուն, հենց գրական լեզվի դարավոր փորձառություն ունեցող լեզուն պիտի որ ազգի համազգային գիտակցության մեջ ամրակայված լինի այսպես։ Այո, մենք շարունակենք քննարկել, թե ինչու այդպես չէ, խոսքը տանք պարոն Մարտիրոսյանին նաև պարզելու համար, թե այդ ով է, որ պիտի տեր կանգնի, դուք նշեցիք, որ տեր չեն կանգնում լեզվին, եթե մենք կանգ, ուրեմն նաև մեր լեզուն կա, թե մենք խոսում ենք, ուրեմն մեր լեզուն արդեն կա, ով և ինչպես պիտի տեր կանգնի դրան և ինչու։ Նախ ասեմ, որ ես մասամբ համաձայն չեմ Դավիթի հետ, որ քննարկումներ չեն լինում ընդհակառակը, ես կարծում եմ մեզանում հայ հասարակության մեջ բավականին բուրն են քննարկվում մեր լեզվի խնդիրները, նաև էլեկտրոնային տարբերակով արդեն խմբեր են ձևավորվել, հա, և հիշում եք դպրոցների հետ կապված պատմությունը, այսինքն այս առումով նաև ձեր հաղորդումը և շատ հաղորդումներ, այսինքն լեզվի հետ քննարկումները կարծում եմ բավականին աշխույժ են և առաջիկայում էլ ավելի կդիվանան։ Ես այլ խնդիր եմ տեսնում, մենք պետք է հասկանանք երևույթը, լեզուն որպես երևույթ, ես դիտարկումներ եմ անում լեզուն որպես սոցիալական երևույթ, այսինքն մենք պետք է կարողանանք ճանաչել, հա, այդ երևույթը, տեսնել ինչ փոփոխություններ, ինչ զարգացումներ են տեղի ունենում, որպեսզի ընկալենք և որպես հաղորդակցման գործիք կարողանանք կիրառել։ Տեսեք, վերջին հարցադրումներից մեկը, որ պատասխանը պարանջում հետևյալն է, ինչու անկախ Հայաստանում հայերենը անկում է ապրում, ուղեկցվելով աղավաղումներով և աղճատումներով, որը վերաբերվում է նաև գրական լեզվին։ Միայն լեզվաբանությամբ այս հարցի պատասխանը հավանաբար դժվար կգտնվի և պետք է նաև գիտության այլ ճյուղեր։ Ես իմ դիտարկումները անձնական են, իմ նախասիրությունների հետ կապված,
Այսպիսի մի դիտարկման մասին ես ներկայացնեմ. Լեզուն որպես հասարակական գործնեության արդյունք, եթե փորձենք համատել խորհրդային Հայաստանի հայերենը և մեր այսօրվա Հայաստանի հայերենը, լեզուն երբ ունենում է գործնական կիրառական արժեք, ապա նա էլ ավելի է զարգանում. Խորհրդային Հայաստանի օրինակով, տեսեք, ես չեմ անդրադառնա 30-40-ական թվականներին, բայց 60-ական, 70-ականներին հայերենը բուրըն զարգացում ապրեց, այդ թվում նաև գրականը։ Ինչի հետ էր դա կապված։ Երբ բուն Հայաստանում զարգացավ տնտեսությունը, հատկապես արդյունաբերությունը, և գիտելիքը, մասնագիտական գիտելիքը դարձավ պահանջ, հա, պահանջված, շատ կարևոր, և մարդիկ այդ մասնագիտական գիտելիքով կարող էին իրենց բարեկեցությունը բարձրացնել, իսկ այդ գիտելիքը ձեռք էր բերվում հայերենով, իսկ գիտելիքը բարբարային կամ աղավաղված հայերենով հնարավոր չէր, այսինքն երբ լեզվի գործնական կիրառական արժեքը մեծ է, ապա այն զարգանում է, և սա պետք է կապել հենց այդ գործնական կիրառական արժեքի հետ։ Ավելին, նույն արդյունաբերության զարգացման հետ կապված ձևավորվում էին աշխատանքային կոլեկտիվներ, չէ՞։ Ես օրինակ 70-ականներին դիտարկում եմ կատարել կոլտեսականների և բանվորների լեզվներ, մասնավորապես ցեմենտագործների։ Բանվորների միջավայրում հայերենը շատ ավելի բարձր մակարդակի էր, քան կոլտեսականների։ Նորից բացատրություն այն էր, որ բանվորների և նաև մյուս մասնակցությունների համար պետք էին գիտելիքներ, որ պետք է ձեռք բերվեր գրական հայերենով, և բացի դրանից աշխատանքային կոլեկտիվները ստեղծում էին սոցիալական խմբային մեխանիզմներ, հա, և այդ խմբային մեխանիզմները հսկում էին հասարակական հսկողություններ սահմանում, որ հետևանքով լեզվի շրջանառությունը, լեզվի օգտագործման մակարդակը գրական միշտ բարձր էր մնում։ Տեսեք, մեր բնակության 64%-ը ընդգրկված էր արդյունաբերության մեջ և 7%-ը գյուղատնտեսության։ Երբ մենք կորցրեցինք այդ, կորցրեցինք լեզվի գործնական կիրառական արժեքը և կորցրեցինք նաև այն սոցիալական մեխանիզմները, որոնք պահպանում էին լեզվի մակարդակը։ Պարոն Գյուզադյան, որպես լեզվաբան, ինչպես եք վերաբերում այս հասարակական երևույթին, և արդյոք իսկապես լեզուն որպես հաղորդակցության միջոց կապված է առաջին հերթին հասարակական, նույնիսկ ես կասեի տնտեսական հարաբերությունների հետ։ Անպայման։ Նախ, հարգելի պարոն Մարտիրոսյանի փոքրինչ առարկմանը տեղեկացնեմ, որ ես ինքս էլ ձեր ասած քննարկումներին քիչ չեմ մասնակցել, և այնուամենայնիվ քիչ եմ համարում այն ամենը, ինչ որ կա, ինչ որ արվում է այսօր, իբրև հոգևոր ոլորտը կարգավորող պայքար, սա միջայլոց։ Իհարկե համաձայն եմ մնացած տեսակետներին։ Առհասարակ հենց հանրալեզվաբանության մեջ լեզվի զարգացվածության մակարդակը որոշվում է ոչ թե այն բանով, ինչ մտայնություն, որ կա իրականում մեզանում, հարուստ բառապաշար ունի հայերենը, ուրեմն հարուստ լեզու է, անգլերենի բառապաշարի 80%-ը փոխառություն է, բայց հարուստ լեզու է, հարուստ է համարվում ըստ հանրալեզվաբանական դիտարկումների այն լեզուն, որին հնարավորություն է տրված առավելագույն ոլորտներում դրսևորվելու։ Այս առումով միանգամայն համաձայն եմ պարոն Մարտիրոսյանի հետ։ Իհարկե, եթե արդյունաբերական ոլորտը դուրս է մղվել այսօր, ըստեղության դուրս է մղված Հայաստանից, արդեն մի ոլորտում հայերենը չի կիրառվում։ Բանակը խորհրդային տարիներին ռուսական բանակ էր ըստեղության, և ռազմագիտությունը հայերենում գրեթե ամայի էր։ Անկախ Հայաստանի հենց անկախացման փաստով մեր բանակի գոյությամբ նկատելի տեղաշարժեր կան, այստեղ էլ հակառակ երևույթն է տեղի ունեցել, հսկայական տերմինաբանություն է ստեղծվել, հիմնականում հաջող հսկայական քանակությամբ տերմինաբանություն, մնում է միայն, որ այդ գիտական մակարդակով ստեղծված ռազմագիտական ոլորտի հայերենը նաև իր գործնական կիրառությունն ունենա բանակում, որովհետև բուն, ասենք, զորացրված գալիս են մեր մտերիմների երեխաները, մեր հարազատ երեխաները, և ինչ որ պատմություններ, որ պատմում են, մենք տեսնում ենք, որ հակառակ պատկերն է այնտեղ։ 20 տարվա անկախ Հայաստանի բանակ է, եթե երեխան կոյկա է ասում, ադյալ է ասում, դնևալնի է ասում, նշանակում է հենց բանակի ներսում կանոնագրքերը ուսումնասիրված չեն, չեն պարտադրված ուսումնասիրելու,
եւ սերժանտներն են այնտեղ, չգիտեմ, ղեկավարները, ժամանատարները, ըստ էության շարքի ժամանակ ճարելիս մեծ մասամբ փաստորեն գրական հայերենով չէ, որ հաղորդակցում են, եւ դաստիարակչական աշխատանքները ոչ գրական գոյազևով են իրականացնում։ Շատ հետաքրքիր թեմա է, որովհետեւ ես էլ եմ դիտարկել, տեսեք, մենք ասացինք, որ սոցիալական մեխանիզմները խմբային բավականին կորցրել են եւ հսկողությունը պակասել է, ապա մեր ազգային բանակը հենց ինքը այդպիսի սոցիալական խմբային մեխանիզմ կարող է շատ կարևոր եւ դրական դեր կատարել մեր տղաների հայերենի ուսուցման հետ կապված, բայց բանակում դա շատ հեշտ է, որովհետև կարգադրությամբ է եւ կարգադրությունը որպես կանոն ամբողջ ժամասը ենթարկվում է, բանակում իսկապես դա հեշտ է։ Սակայն երբ երևույթները դիտարկում ենք, ապա չի կարելի տարանջատել, հասարակությունը ինքը ամբողջություն է եւ տեսակետ կա, ես այդ տեսակետին եմ հակված, որ հասարակությունը ինքը կենթանի օրգանիզմ է եւ նույն սկզբունքներն են ինչպես մարդ օրգանիզմինը եւ հնարավոր չի այդ օրգանիզմի մի օրգանը տարանջատել մյուս օրգանների գործնեության համաչափությունից, եւ երբ մենք քննարկում ենք խնդիրներ, ապա պետք է փորձենք ամբողջական պատկերացնել բոլոր առնչություններով ու կապերով, փոխազդեցություններով, որպեսզի կարողանանք այդ դինամիկան զգալ, տեսնել։ Մեր բանակի համակազմը զինվորների մասով 48%-ը 8-ամյա եւ ցածր դասարանների կրթություն ունեին։ Այսինքն բանակի այդ խնդիրները, տեսեք, պատճառ հետևանքային կապով ոչ թե պետք է լուծել ուղղակի բանակում, հա, ինչպես ասենք հայերեն կար այդպիսի տեսակետ, որ բանակում հայերենի դասեր անցնեին մեր զինվորները, այդ խնդիրը պետք է լուծել դպրոցում, երբ այս մի օրգանը չի լուծում իր խնդիրը, այն տեղափոխվում է այլ, որը բանակում բնականաբար միայն այդ լեզվի պատճառով, չէ, հատկապես տարիքային առումով երիտասարդներ են 18-19 տարեկան եւ այդ էմոցիոնալ պորտքումները միայն լեզվական ոչերի պատճառով կարող են լուրջ խնդիրներ առաջացնել։ Դուք հանրալեզվաբանությունից մեջբերում արեցինք, այսինքն տեսական այդ գիտելիքների գիրառումից, եթե հանրալեզվաբանության տերմիններով խոսենք, լեզվական համայնքը որպես այդպիսին, սովորաբար մենք լեզուն ընկալում ենք որպես մեր էթնիկության ցուցիչ ազգային ինքնագիտակցության համատեքստում, սակայն հանրալեզվաբանությունը դիտարկում է այլ համատեքստում եւ հիմնականում լեզվական համայնքի, այսինքն ինչպես են, արդյոք մենք նույն լեզուն եւ լեզվական նույն կոդերն ենք կիրառում փոխհարաբերվելիս ընտանեկան հարաբերություններից մինչեւ ներպետական, կա լեզվական որոշակի համայնք այսօր մեզամբ, կարելի է ինչպես կարելի է որակել այդ համայնքը? Լեզվական համայնք ասվածները բոլոր լեզուներում կան, ըստ որում տարբեր համայնքներ, սկսած տվյալ լեզվի, տվյալ լեզվում սպասելի գոյաձևերից, գրական գոյաձևն է, բարբարներն են, համընդհանուր հասկանալի գրականամերձ ժողովրդախոսակցականն է, որը ցավոք այսօր հայերենի վերաբերմամբ պիտի ասեմ, որ բացակայում է զգում, ինչպես պարոն Մարտիրոսյանն ասաց, սրանք մեկը մյուսով պայմանավորված են։ Տեսեք, խորհրդային տարիների օրինակը բերեմ, բանվորների լեզվավիճակը, լեզվի մասության մակարդակը, ասացիք, որ մի քանի աստիճան բարձր գյուղացիականից, դա միայն տվյալ արդյունաբերական ոլորտին չէ, բնականաբար, որ վերաբերում է հեռուստատեսությամբ անընդհատ ականջը, հեռուստադիտողի ականջը անընդհատ գրական հայերեն լսելով կամը ակամա կրթվում է, եւ սա նպաստում է հենց քիչ առաջ իմ ակնարկած գրականամերձ հասկանալի բոլոր բարբարներից դարձյալ վեր կանգնած հասկանալիության իմաստով գրականամերձ մի խոսվածքի ձևավորման արդեն ձևավորվել էր սա։ Այսօր, քանի որ այդ մակարդակը, գրական լեզվի այդ բարձր մակարդակը իսկապես ապահոված չէ, հիմնականում չհաշված հատուկենտ հաղորդումները, հատուկենտ հաղորդաշարերը, եւ նույնիսկ դրանք փոխարինված են եթերային ժամանակի իմաստով բավական ցածրակարգ լեզվական տեսակետից շատերից համար անընդունելի ձևերով, խզում է ահա առաջացել, եւ այն միջին օղակը, որ պիտի կապեր բարբարը գրական լեզվին, չկա, իսկ արդեն կենթանի գործող համընդհանուր հասկանալի, համընդհանուր ընդունելի գրականամերձ լեզուն, եթե չկա, գրական լեզվի սնուցման հիմնական աղբյուրը բացակայում է։
նաև դրանով է վտանգավոր։ Ինչ վերաբերում է բարբարներին, այդտեղ էլ անհատների դերն է արդեն, ասենք Թումանյանը, Ստեփան Զորյանը, Հրանտ Մաթևոսյանը լորու բարբարի գույներից բերեցին գրական լեզու, Իսահակյանը, Շիրազը, Կարնո բարբարից, դա, բայց դա էլ հույսներս դրա վրա դնել չենք կարող, միշտ չէ, որ սպասելի է, որ այդպիսի անհատականություններ են ունենալու և նաև այսպես գեղարվեստական մակարդակով է լրացվելու, իբրև սնուցման աղբյուր նաև բարբարներն են ծառայելու։ Խնդիրը, որ դուք հիմա բարձրացրեցիք, մենք ձևակերպենք հետևյալ կերպ. Նույնականության ընկալումը բարերի արտահայտությունների լեզվի, արդեն այս վերջին 20 տարիների այն հսկայական փոփոխությունները, երբ էականորեն փոխվեց սոցիալական կազմը հասարակության և փոխվում է կառուցվածքը հասարակության, սոցիալական կառուցվածք, և դա կարծեք թե դեռևս չի կայունացել, դա անդրադարձել է նաև լեզվին, փոխվել են նաև բարերի հասկացությունները, դրանք նոր իմաստներ, նոր երանգներ են ստացել և ինչ-որտեղ խաթարվել է նույնական ընկալումը։ Այ հիմա մենք նույնիսկ երեքով կարող ենք արտահայտություններ օգտագործել, որոնք երեքով տարբեր ընկալումներ, որ շատ հաճախ է պատահում մեր հանրային քննարկումների ժամանակ։ Ես կարող եմ բերել մի շարք, ասենք, արտահայտություններ, օրինակ մշակույթ, քաղաքացիական հասարակություն, մարդկային կապիտալ, սոցիալական կապիտալ և այլն, որոնց նույնական ընկալումը ապահոված չէ։ Սա լրջագույն խնդիր է, տեսեք մի բանա, երբ սա կենցաղում է, կենցաղային հարաբերություններում է, ընտանեկան կամ հասարակական, մի այլ բանը, երբ այս նույնական ընկալման խնդիրը առաջանում է պաշտոնական լեզվում, որ վերաբերվում է, ասենք, մեր ամբողջ օրենսդրությանը, բավական է մի անորոշություն, մի առանձգականություն օրենսդրության մեջ, որը հսկայական ազդեցություն է թողնում իրականության մեջ։ Այս խնդիրը շատ սուր է հատկապես մեր բարեփոխումների մեջ։ Ես իմ պրակտիկայից մի օրինակ բերեմ, ես եղել եմ սոցիալական ապահովության նախարար և գիտեք, մարդիկ սոցիալական բարը չեն կարելով բազմաթիվ հարցերով դիմում էին մեզ, իսկ քանի որ մենք պետական կառույց էինք և ունեինք հստակ իրավասություններ և այլն, մենք չենք կարող ցանկացած սոցիալական հարցերով լուծումներ տալ։ Բնակիչը գալիս էր ոչ ճիշտ հասցեով, մենք ընդունում էինք, ժամանակ էինք կորցնում, բայց ամենակարևորը ինքը իր հարցի պատասխանը չէր գտնում, դա գալիս էր սոցիալական բարի ոչ ճիշտ ընկալումից։ Բերեմ մեր սահմանադրության մեջ մի օրինակ, սոցիալական պետություն։ Տեսեք, 95 թվականին մենք ընդունեցինք այդ արտահայտությունը սահմանադրության մեջ, որպես հասարակություն մենք չունեինք այդպիսի պրակտիկա, մենք ունեինք սոցիալիստական պրակտիկա։ Ես ինքս 99 թվականին վերցրեցի մեր բարարաները և փորձեցի սոցարմատով արտահայտությունները գտնել և բացի սոցիալիստականից այլ, ասենք, բարարաներում արտահայտություններ չկային։ Այս սոցիալական պետություն արտահայտությունը, քանի որ, ասենք, վերցրել ենք արևմուտքից, Ֆրանսիայում, Գերմանիայում, Իտալիայում, դա գիտականից դարձել է իրենց համար ողջամիտ իմացություն և իրենց համար դա ընկալելի է, բայց մեզ մոտ, քանի որ մենք որպես հասարակություն չենք ունեցել այդպիսի պրակտիկա, ապա սոցիալական պետություն արտահայտությունը դարձել է անորոշ և հայտնվել է քաղաքական շահարկումների, ասենք, ոլորտում։ Դուք կարծում եք, որ լեզվական թյուրընկալումների հետևանքով կարելի է նաև ունենալ հասարակական հարաբերությունների այսպես աղճատում, բավական է տերմինը սխալ հասկանանք և հարաբերություններն են սխալ ձևավորվում։ Մի քանի այդպիսի օրինակներ, հատկապես պաշտոնական լեզվից, որքան հստակ է, անաղարտ է, անխառն ու անշփոթ է հայերենը, նույնքան էլ հստակ են պետաիրավական և քաղաքացիաիրավական հարաբերությունները։ Եթե խաթարվում աղավաղվում է լեզուն, խաթարվում աղավաղվում է նաև այդ հարաբերությունները։ Ես բերեմ նորից իմ պրակտիկայից մեկ օրինակ, 1959 թվականի հունվարի 1-ից համակարգ անցել էր բժշկա սոցիալական փորձաքննության, մինչ այդ բժշկա աշխատանքային էր, նորից ընկալելի չէ, հենց այդտեղից էլ սկսվեց իմ դիտարկումները այդ լեզվի։ 6 ամիս անց նոր ես հասկացա, որ տվյալ ոլորտում սոցիալական բարը նշանակում է կենսագործներություն, այսինքն կա կենսագործներության սահմանափակում, ապա փորձաքննությունը տալիս է որոշակի կարգ։ Երբ ես արդեն համակարգը, որ անցել էր սոցիալական փորձաքննության, նույն իրականացնողներին հարցնում էի, ինչպես եք դա հասկանում, նրանք բացատրում էին, սոցիալական վիճակը վատ է, տալիս են կարգ։ Այսինքն մեկ բարի չընկալման պատճառով խաթարվում էր և մասնագիտական առումով այդ որոշումները, այն բերում էր պետական բյուջեի ֆինանսական միջոցների վատնում, որը առաջացնում էր քրեական պատասխանատվություն։
Ես կարող եմ բերել բազմաթիվ այլ օրինակներ, իմ մտահոգություններից մեկ, ասենք, կրթության ոլորտն է։ 2005 թվականից մենք ներմուծեցինք կրեդիտային համակարգ արտահայտությունը եւ այդ բարեփոխումը։ Առ այսօր իմ դիտարկումների համաձայն կրեդիտ բարը դեռևս չի ընկալվում այս բարեփոխման մասնակիցների կողմից միանշանակ եւ նույնական։ Այսինքն մի ամբողջ կրթական համակարգ իրականացնում են գործողություններ, որի մասնակիցները առնվազն նույնական չեն ընկալում։ Հետևաբար առաջարկում եք թարգմանել։ Խնդիրը, գիտեք, միայն թարգմանել հայկականացնելը չի։ Ես որպես մանկավարժ եւ դասախոս միշտ իմ մտածում այն է եղել, որ երեխան ուսանողը նախ եւ առաջ իմաստային ընկալումը ապահովեն, հա, նախ եւ առաջ ընկալեն, իսկ հայկականացումը արդեն ընթացքում անպայման կլինի։ Այո, մենք բազմաթիվ փոխառություններ ունենք, այսօր էլ դա ակտիվ փոխառությունները տեղի են ունենում, բայց արդյոք մենք գործնականում դրանք այդ նույն կրեդիտ բարը, եթե թարգմանում ենք վարկանիշ, ասենք շախմատիստները վաղուց օգտագործում են վարկանիշային արտահայտությունը։ Իսկ ըստ իս ես այստեղ նույնպես դիտարկում եմ կատարել, արդեն տեսեք, միայն լեզվականով չի, արդեն պետք է հասնել գաղափարախոսական կամ համակարգի, ասենք, փիլիսոփայությանը։ Սա ընդամենը գիտելիքի թվայնացման համակարգ է։ Ինչու՞ չթարգմանվեց ըստ իս, որտեղ տեսեք, նույն վարկ բառը, կրեդիտ հայերեն վարկ բառը, վերջին 20-ամյակում հատկապես երիտասարդ ծերունդի կողմից ընկալվում է որպես միայն ֆինանսական կատեգորիա։ Ես դա նույնպես դիտարկումներ եմ արել, այսինքն վարկ բառը չի ընկալվում որպես հեղինակություն, պատիվ, հարգանք։ Եվ անհասկանալի է, թե կրթության համակարգում այդ դեպքում ինչ են թվայնացնում, հասկանում եք, որի հետևանքով այս արտահայտությունը դարձել է անորոշ, անընկալելի, եւ մենք արդեն 5-6 տարի է տարապում ենք էքսպերիմենտներ, փորձեր անելով, իսկ ընդհանեն այս համակարգերությունը գիտելիքի, մասնագիտական գիտելիքի թվայնացումն է, եւ ուսանողի համար նրա կարգավիճակի, ուսանողի ակադեմիական գիտելիքի վարկանիշն է, եւ այս թվայնացումը շատ ավելի ճկուն համակարգ է ստեղծում, որտեղ շուկայական հարաբերությունների ժամանակ մասնագիտությունները հաճախ են փոխվում եւ հարկ է առաջանում, որ մարդիկ վերավորակավորվեն, ապա այս թվայնացված գիտելիքը, որ անընդհատ մնում է ուսանողի հետ, հնարավորություն է տալիս եւ ուսանողության ընթացքում, այո, փոխել մասնագիտությունները եւ հետագայում էլ։ Բայց ցավոք մեզ մոտ դեռևս ամբողջությամբ չին կալվում, բացի դրանից մենք նույնիսկ պատրաստ չենք, առայժմ, այսպես ասենք, թվայնացված չեն մեր մասնագիտական գիտելիքները, առարկաները, եւ հնարավորություն չեն տալիս ավելի դյուրին ուսանողները կարողանան փոփոխություն կատարել իրենց ընտրած մասնագիտությունների մեջ։ Պարոն Գյուզատյան, ձեր կարծիքով ինչպես է լեզուն փոխում մեր հասարակական հարաբերությունները, որպես լեզվաբան միգուցե այլ օրինակներ բերեք, թեև կրթության ոլորտը ամենագայթակղիչն է։ Նաև սադրիչը։ Գիտեք, հիմա մտածում եմ, ես էլ ուսանողներիս, իմ նեղամասնագիտությունը ընդհանուր լեզվաբանությունն է, և նշանագիտություն պարապելիս, և ընդհանուր լեզվաբանության ժամերին, որպես կանոն առաջին իսկ ժամերին հայտարարում եմ, լեզուն համակարգ է, հնարավորություն է, որ իրացվում է խոսքով, հայտի բան եմ ասում բնականաբար։ Հիմա ես ուզում եմ պատկերացնել, ինչ կապ ունի մեր եթերային լեզուն, եթերային ոչ բանաստեղծական իմաստով, մեր համակարգի հետ։ Առեղծվածը և վտանգը սա է, իրար հետ կապված չեն։ Ինչու անհամակարգ արտահայտությունների շարան է, իսկ դրա համար շատ խոր դիտարկումներ է արել ժամանակին Էդուարդ Աթայանը, նաև բազմաթիվ թարգմանություններ ունի համաշխարհային մշակույթի գործիչներից, ոչ մի պատահական բան չի թարգմանել, օրինակ Բելա Համվաշի «Ջրհոս» քննախոսությունն է թարգմանել, հունգար գրող հրապարակախոս, 40-ական թվականներին է լույս տեսել այդ քննախոսությունը, ըստ որում դեռ ժամանակին Համվաշը տեղեկացրել է, որ դարավերջի և եկող դարասկզբի համար է, կարդում ես, սահմռկում ես, ուղղակի այսպիսի ձևակերպում միայն Համվաշի քննախոսությունից ասեմ, գլխագանգում զետեղված աղիները, որովայնում ստամոքսի մեջ տեղավորված ուղեղը դառնում են դիվային բաներ,
երբ աղիքն սկսում է մտածել, կազմում է աղիքային նախագծեր։ Ես սա իբրև բնաբան օգտագործել եմ լեզվի չարաբաստիկ օրենքը փոխելու, փոփոխության ենթարկելու շրջանում։ Սա հենց մեր իրականությունն է։ Շարունակում ենք զրուցել լեզուն որպես հասարակական կարգավորիչ թեմայի շուրջ։ Տաղավարում ես հետ են սոցիոլոգ, հասարակագետ Ռազմիկ Մարտիրոսյանը և լեզվաբան Դավիթ Գյուզադյանը։ Ինչպես հասարակական կարգը կարող է լինել տարբեր, այնպես էլ կարող է լինել տարբեր լեզուն որպես համակարգ, որպես հասարակական համակարգ։ Ձեր կարծիքով կա լեզվի մեջ այնպիսի լեզվում այնպիսի մի իրավիճակ, այնպիսի մի որակ լեզվի, որից կարելի է ենթադրենք այդ հասարակության ժողովրդաբարության աստիճանը։ Լեզվի բովանդակությունից միգուցե կարելի է ենթադրել, հաղորդակցման ձևերից կարելի է ենթադրել, հնարավոր է լեզուն օգտագործել որպես ցուցիչ։ Դա երևի ոչ այնքան լեզվական խնդիր է, որքան բառապաշարի, բարերի օգտագործման, լեզվի առումով եւ բարերի ինչ իմաստով օգտագործման։ Այո, ժողովրդական ոչ նույն բառը կարելի է օգտագործել տարբեր իմաստով։ Գիտեք ինչ, ես նախ իմ մի դիրքորոշման մասին ասեմ, որ բոլոր սոցիալական երևույթները, այդ թվում նաև լեզուն որպես սոցիալական երևույթ, ճանաչելի են, վերլուծելի են, եւ այն ինչ այսօր տեղի է ունենում, մենք կարող ենք ելինորից հետազոտության միջոցով հստակ պատկերացնել, թե ինչու է այս վիճակը եւ ինչ զարգացումներ կան, ինչ մարտահրավերներ կան։ Ճանաչելով մենք կարող ենք փոփոխություններ կատարել կամ կառավարել երևույթը։ Ինձ համար գիտելիքը պետք է ունենա կիրառական նշանակություն, այդ թվում նաև լեզվի հետ կատարվողը պետք է ծառայի հենց այսօրվա խնդիրները լուծելու առումով։ Այսօր տեղի ունենում լեզվի սոցիալականացում։ Տեսեք, մենք արդեն ասացինք, որ արմատապես փոխվել է սոցիալական կազմը հասարակության, փոխվում է սոցիալական կառուցվածքը, այդ թվում նաև տնտեսական հարաբերություններն են փոխվել, որոնք ուղղակի իրենց արտացոլում են գտել նաև հայերենում։ Պակասել է հայերենի գործնական կիրառական նշանակությունը եւ հիմնական մարտահրավերները գալիս են դրանից։ Տեսեք, նույն Հայաստանի տարածքում այսօր, եթե նայում ենք մյուս լեզուների առկայությունը, ամենագործնական նշանակությունն ունի անգլերենը։ Հիշում եք 90-ական թվականներին, երբ այսպիսի մի արտահայտություն ծնվեց, հա, հայերենը ու ռուսերենը կրվեցին, հաղթեց անգլերենը։ Հասկանում եք, ինչու, որովհետեւ անգլերեն այսօր ավելի գործնական արժեք ունի եւ հայերը շատ լավ գիտակցում են տիրապետելով անգլերենին, թե հանրապետության ներսում եւ թե դրսում նրանք ձեռք կբերեն բարեկեցություն։ Այսինքն հայերենի հանդեպ մեր վերաբերմունքը չպետք է բացատրել հայրենասիրության պակասի կամ ավելի առումով, առանց էմոցիաների ճանաչել։ Այսինքն մենք ոչ թե լեզվական իրադրություն առաջին հերթին, այլ հասարակական իրադրությունը։ Դրանք փոխ կապակցված են։ Փոխկապակցված են, բայց առաջնահերթը ո՞րն է։ Սովորաբար մենք փորձում ենք փոխել ամենաարժեքավորը, լեզուն համարում ենք շատ արժեքավոր նշանային համակարգ մեզ համար, եւ փորձում ենք լեզվի դեպի լեզու ներդրումները մեծացնելու միջոցով փոխել հասարակական իրադրությունը։ Փաստորեն դա այդքան էլ ճիշտ մոտեցում չի, եթե համաձայնվենք պարոն Մարտիրոսյանի մեխանիզմի փոփոխությունների հետ։ Տեսեք, ինչպես մարդու օրգանիզմը ունի արյան զտման փոքրիկ օրգաններ, հա, այդպես էլ մենք պետք է ունենանք մեր լեզվի զտիչ օրգաններ, մարմիններ։ Գիտեք, ես մասնակցել եմ առաջին լեզվի մասին օրենքի ընդունմանը 1993 թվականին, այն ժամանակ մենք տարօրինակ կերպով մտածում ենք, թե ինչպես կարելի է լեզվի մասին օրենք ընդունել, հա, վարչական միջոցով։ Եվ միայն 10 տարի անց հանկարծ ես հասկացա, երբ նորից հարկ եղավ արդեն ծանոթացա սոցիոլոգիային եւ ծանոթացա լեզվին, հասկացա, թե ինչ կարեւոր դեր ունի այդ փոքրիկ մարմինը, որ այն ժամանակ մենք, ինչպես ասեմ, ճիշտ չկառուցեցինք, ճիշտ չստեղծեցինք։ Միայն այն փաստը, որ լեզվի տեսչությունը այսօր գործ ունի բիզնեսի հետ, գովազդների հետ, որը բացարձակապես իր խնդիրը չի, իր գործառույթը չի, արդեն այդ մարմնին դրեցինք շատ վատ վիճակի մեջ։ Այսօր մեր ամենակարևոր խնդիրներից մեկը պաշտոնական լեզվի հստակեցումն է, պաշտոնական լեզվի անաղարտության ապահովումն է, որը էական ազդեցություն կունենա մեր պետաիրավական և քաղաքացիական հարաբերությունների վրա։ Բնականաբար արդեն գրողները, բանաստեղծները կարող են, հա, պատկերաբորությունը բերել, բայց գիտության մեջ մեզ պետք է հստակ ճշգրիտ լեզու։ Հասկանում եք, բերեմ եւս Էլինորից մեկ օրինակ, օրինակ կոոպերացիա արտահայտությունը, հա, որը
Ընդամենը, եթե թարգմանենք բառացի հայերեն, օպերա բառն է, որ հայերեն նշանակում է գործողություն, արար եւ կոոպերացիա, այսինքն համագործակցություն։ Այս ամբողջ շարժումը, որ աշխարհը գնում է կոոպերացիայի ճանապարհով, Հայաստանում բառային մակարդակով դեռևս ընկալելի չի։ Մենք երբ թարգմանում ենք, զարմանում ենք այդքան պարզի մաստից։ Ինչպես կարող է շուկայական հարաբերություններում լինել համագործակցություն, հատկապես գյուղատնտեսության ոլորտում, որտեղ այդ թեման է ինձ հետաքրքրում։ Հասկանում եք, միայն կոոպերացիա բառի չընկալումը բերում է այդ ամբողջ պրոցեսների սառեցման, կասեցման կամ չստեղծման։ Նույնիսկ կառավարությունը, տեսեք, ընդունել է կոոպերացիան որպես գերակայողություն։ Նախարարությունը զբաղվում է, կան նույնիսկ օժանդակող կառույցներ, բայց գյուղացիությունը չի ընկալում եւ երևույթը չի գնում, չի շարժվում։ Կրկնում եմ, միայն նույն բարի չընկալման։ Վերջերս նույնիսկ կարծեմ Իտալիայից, Կանադայից մարդիկ էին եկել այդ ոլորտի եւ Հայաստանում սեմինար էին անցկացտում կոոպերացիայի գաղափար ընկալելի դարձնելու համար։ Այսինքն մենք այսօր այո լրջագույն խնդիրներ ունենք, բայց մենք նախ եւ առաջ պետք է հավատանք մեզ եւ կարողանանք ապահովել նույնականությունը, որպեսզի կարողանանք հասկանալ իրար առաջինը, որ միայն լեզվի պատճառով թյուրիմացություններ եւ թյուրընկալումներ այդ պրոցեսները չլինեն, եւ մյուսը դա ելին կրկնում եմ խիստ գործնական նշանակություն։ Տեսեք մեր Երևանի վիճակը գովազդային առումով։ Չէ՞, բացատրությունը ինձ համար շատ պարզ է։ Քանի դեռ ներմուծումը հանրապետությունում ավելին է, քան արտահանումը, նույն բարերի հոսքը, հա, այդ թվում նաեւ գովազդային, լցվելու է հայերենի մեջ։ Ներեցեք, արդյոք Վրաստանում ներմուծումը պակաս է։ Ուրեմն այս երևույթը ոչ միայն Հայաստանում է, ես դա տեսել եմ Էստոնիայում, Լիտվայում, բոլոր այն երկրներում։ Ի տարբերություն Հայաստանի, Վրաստանում օտարատար գրություններ չեք տեսնի։ Ես Վրաստանում չեմ եղել, բայց որպես երևույթ միանշանակ է։ Ես քաղաքային տարիներից գիտեմ դրա մասին, հիմա էլ նույնն է, ոչինչ չի փոխվել այնտեղ։ Կրկնում եմ, իհարկե սա միակ գործոնը չի, բայց որպես պատասխան է կարևորը, չէ՞, պետական մոտեցումն է կարևորը, լեզվի տեսություն ստեղծել են ու պարապուրդի են մատնել այդ կազմակերպությունը։ Ես կրկնում եմ, եթե ճիշտ չես տալիս գործառույթները ըստ օրգանների, հա, մի օրգանի տալիս ես մի ֆունկցիա, որը ի վիճակի չի կատարելու, օրինակ լեզվի տեսչությունը չի կարող զբաղվել գովազդները, որտեղ դա ուղիղ այն իշխանության մարմինների հարցն է, ովքեր թույլ են տալիս բիզնես գործնեության, որտեղ լեզվի տեսչությունը չի կարող ամբողջ հանրապետությունում երեցեք չի կարող, որովհետև ժամանակին կառավարության դարընթեր էր, հետագայում դարձրին, ինչքան շատ քննադատեցինք, այդքան կարգավիճակը ցածրացրին, մցրին կրթության նախարարության։ Չեմ կարծում միայն դրանից, նաև դրանից։ Ես իմ մեղքը ընդունեցի դեռևս 93 թվականին, երբ այդ օրենքն էինք ընդունում, այն թերի էր, այն լիարժեք չէր, եւ այդ մարմինը այդպես էլ ձևավորվեց։ Այսօր ժամանակն է վերանայելու, հայերեն վերանայելու այն, ինչ որ մենք Սովորաբար այն խնդիրները, որոնք կապված են լեզվի հետ եւ լեզվի պատճառով են, ինչպես դուք նշեցիք, դա շատ հաճախ վերում է այնպիսի ընկալման կամ այնպիսի մոտեցման, որ մեր լեզուն ի վիճակի չէ, այսինքն լեզվի թերագնահատման։ Ձեր կարծիքով, իսկ մեր լեզուն պատրաստ է փոխարել, փոխարինել, թարգմանել։ Չկա մի լեզու, որ որևէ բան ի վիճակի չլինի ձևակերպել, նույնիսկ մեր պատկերացումներով, այսպես ասած, գիր չունեցող լեզուները, չկա այդպիսի բան։ Եթե առավել եւս դրա հնարավորությունը հայերենի պես լեզուներ ունեն, ախր քիչ առաջ էլ ասացինք ու գաղտնիք չէ, բազմադարյալ փորձ ունենք գրական լեզվի գործառության, անգամ պետականության բացակայության պայմաններում, այնուամենայնիվ գրական լեզվի ինչ որ տարբերակ գործել է, ինչ որ թեկուզ ոչ համագործակցական իմաստով գոնե գրավոր խոսքը ապահովված է եղել գրական մակարդակով։ Ինչ վերաբերում է լեզվի եւ հանրության կապին, դեպքում ինչու է այդ ընկալումը, մեր լեզվի նկատմամբ այդ թերարժեքությունը ինչով կբացատրեք։ Անգրագիտություն, վերջացավ, դա է։ Բայց մենք ջանք չենք խնայում օտար լեզուներ սովորել, իսկ դժվար անգրագիտության մասին ինչ խոսք կարող է լինել, եթե սովորում է, դուք ինչ գիտեք անգրագիտությունը, եթե միայն գրաճանաչությունը չենք համարում, այնքան որ հնարավոր լինի ինտեգրվել այդ հասարակությանը։ Միայն դա դեռ լեզվի մասին չի ճանաչում, դա շատ լավ բան ուշեցիք, հիմա ես ֆուտբոլից օրինակ կբերեմ։ Նախ ինչ վերաբերում է լեզվի եւ հասարակության կապին, բնականաբար միայն բառապաշարով սահմանափակվել չենք կարող այդ ընկալումը բացատրելու համար,
Humboldt-ը ընդհանուր լեզվաբանության հիմնադիրն էր, Վիլհելմ ֆոն Հումբոլտը, եւ զարմանալիորեն տեսեք, լեզվաբանության դասընթացի առաջին նախադասություններից եմ ասում, ընդհանուր լեզվաբանության առարկան մարդկային լեզուն է, հետո ասում ենք չկա մարդկային լեզու, ինչպես գիտեք, սա գիտական վերացարկում է եւ այլն եւ այլն։ Ահա առաջին այդ միտքը դնելով Հումբոլտը հենց առաջինը եղավ, որ խորքային մակարդակով կապեց լեզուն ազգային ոգու հետ։ Ժողովրդի ոգին նրա լեզուն է, ժողովրդի լեզուն նրա ոգին է, եւ դժվար է գտնել ուրիշ հարաբերակից հասկացություններ, որ այդքան նույնական լինեն։ Այստեղից պիտի ելնենք, այստեղից պիտի ելնենք։ Ավելին, նույնիսկ համեմատաբաններին, նայել իր ժամանակի համար այնպիսին էր, ինչպես մեզ համար Աթայանն է, հեռանկարը տեսնելով զգուշացնում էր, Հումբոլտն էլ զգուշացնում էր համեմատաբաններին, եթե լեզուների համեմատություն կատարելիս չեք թափանցելու համեմատվող լեզուների ժողովուրդների հոգեբանությունից ներս, նրանց երկիրը ուղղնուցով չեք իմանալու, ներառյալ կլիմայական պայմանները, իզուր է ամեն մի համեմատություն, մեխանիկական բնույթ է կրելու եւ ինքնանպատակ է լինելու սրանով։ Ազգային ոգու մասին երևի դա խոսակցության այլ թեմա է, թե ոչ մի կասկած չունեմ, որ շատ արժեքավոր, սակայն եթե մենք փորձենք ամենայն դեպս այդ լեզվի միավորող դերի մասին խոսել, որ նույնականացման մեխանիզմով միավորող, ապա կարող ենք ասել, որ լեզուն կարող է օգնել, որպեսզի մենք ձևակերպենք ինքներս մեզ որպես ոչ միայն էթնիկ որևէ խմբի, այլ նաև մի հանրույթի, միև նույն հանրույթի անդամ, այսինքն այդ իմաստով պետականություն կերտել, հասարակություն կերտել, միշտ է պատրաստ օգնելու։ Ինչ մեխանիզմով է լեզուն օգնենք դրան, իր համակարգով, իր ներունակությամբ, իր հզոր հնարավորությամբ։ Իսկ մենք ինչպես պիտի պատրաստ լինենք այդ դեպքում, եթե լեզուն ինքնին արդեն պատրաստ է, սովորենք եւ օգտագործենք մտավորականներին գործի մղելով։ Այս խորհրդային դարիների մասին խոսք եղավ, ես մեծ ցավ եմ ապրում, որ այս լեզվի օրենքի, ուղղակի ասում եմ, աղավաղումը վերջին շրջանի, որ կատարվեց, հենց մտավորականների ոչ գործուն դերով էր պայմանավորված։ Կան իհարկե հատուկ են մտավորականների անուններ, կան անուններ, կան այսօր էլ ապրում են, այդ մարդիկ կարող եմ անուններ էլ տալ, բայց այն թափը, որ խորհրդային տարիներին տեղի ունեցավ, 78 թվականին ԽՍՀՄ սահմանադրությանը պիտի հաջորդեին հանրապետական սահմանադրությունները, սա նշանակում էր մեխանիկորեն մեծ մասամբ բոլոր կետերը պիտի ներառեին, Հայաստանն ու Վրաստանը երկու հանրապետ, այս երկու հանրապետություններն էին միայն, որ որոնց սահմանադրության մեջ պետական լեզուն ազգային լեզուն էր ամրակայված։ Միջայգոց ես ինքս մասնակցել եմ 1977 թվականի դեկտեմբերին համասարանի այն համաժողովին, դասախոսները, պրոֆեսորադասախոսական կազմը, նաև ուսանողությունները, որոնք այդ որոշումը ընդունեցին, իրոք դա մեծ ոգու պորտքում էր, հատկապես մեր ուսանողներիս համար դա կարգադրություն կար հենց Հայաստանի Կենտկոմից, որ պիտի ընդունվի այդ նախագիծը, պարտադրվող Մոսկվայից պարտադրվող տարբերակը, հրաշալի չափազանցություն ասեմ այդ բանից հետո։ Հետո ես տարիներ անց իմացա մեր հրաշալի օպերային երգչիներից մեկից, որ նույնիսկ օպերաների տեքստերը թարգմանվում էին հայերեն։ Բայց ամեն դեպքում, գիտեք, ես անպայման ուզում եմ գործնականության խնդիր, այսինքն ես անպայման ուզում եմ, որ մեր այսօրվա խնդիրները լուծենք նաև մեր լեզվի միջոցով, այսինքն նույնիսկ լեզվի վերաբերյալ մեր գիտելիքները օգտագործենք մեր այսօրվա, եթե մենք մեր այսօրվա խնդիրները լուծենք, ուրեմն բաղվում ավելի քիչ խնդիրներ։ Կարող եք հիշել անկախ պետականության պատմության մեջ մի որևէ դեպք, որևէ երևույթ, որ մենք լուծել ենք լեզվի միջոցով, հասարակական որևէ երևույթ, որևէ խնդիր, պրոբլեմ, որ բարձրացրել, ձևակերպվել և լուծվել է հայերենի միջոցով, այսինքն լեզուն օգնեց այս խնդրի լուծմանը, կա նման նախադեպ տեղեկատվական տեխնոլոգիաների համակարգչային համակարգչայնացման խնդիրը պիտի իրականացվեր ըստ հենց մեր պետական լեզվի կարգավիճակի, բայց այսօր էլ դեռ թերի է։
Այսինքն 2005-6 թվականներին կառավարությունը որոշում կայացրեց այդ մասին, որովհետև գիտեք, այսինքն ոչինչ չի տեղի ունեցել։ Լեզվի վտանգներից մեկ այսօր համակարգչային ինտերվենցիան է, ներխուժումն է, ոչ միայն հայերենի եւ Հայաստանի համար, այլ կարծում եմ բոլոր ազգային պետությունների համար, եւ սա լրացուցիչ մարտահրավեր է, եւ որքան արագ այն թարգմանվի հայերենով, հա, այնքան ավելի օգտակար կլինի։ Կարծում եմ, թե պարոն Մարտիրոսյանի, թե ձեր ուղղորդող հարցադրումների, ակնարկների եւ թե իմ կիսատ-պռատ պատասխաններից կարողացանք զգալ տալ վտանգը գրական լեզվի չգործածության, գործածությունից աստիճանաբար դուրս մղելուն։ Ինչու ենք ի վերջո պայքարում այն օրենքի դեմ, որը վերջերս 10 թվականին ընդունվեց, հա՞, ինչու ենք պայքարում, նախ ցավալիորեն ուղղակի բարի զբոսարձակ իմաստով խափեություն էինք տեսնում, եւ խափեությունը պետական մակարդակով, ըստ էության այն ինչ տեղի ունեցավ, տեղի ունեցավ կաշարքի միջոցով, պարզապես անունը ներդրում դրեցին, չէին էլ թաքցնում, Արտակ Դավթյանը հայտարարեց, տասնյակ միլիոնների մասին է խոսքը, հա, բայց այդպես էլ հենց մեր ազգային ինքնություն կոչվածն է այդպես առնում, կամ ասում են այսքան դպրոց ընդամենը պիտի բացվի, իման ծանոթ լինելով մեր ժողովրդի նաև այսպես ասած դարեր շարունակ գուցե պետութենազուրկ լինելով ինչ-որ առումով ստրկահաճ հոգեբանությունը, հոգեբանությանը ծանոթ լինելով, գիտենք թե ինչ սնկի արագությամբ կարող էր աճել, եւ շարունակվող արտագաղթը, եւ հիմա էլ է տեղի ունենում դա։ Դրանից բացի արտգործ նախարարը պաշտոնապես հայտարարեց, Հայաստանում կա 40 ռուսական դպրոց, հիմա 42-ն է, ուրեմն տեսեք 42 ռուսական դպրոց կա, դրանք օտարալեզու չեն համարվում, այսպես կոչված այլ լեզուներ, եվրոպական այլ լեզուներ համարվում են օտարալեզու, դրանցով կրթվող դպրոցները համարվում են օտարալեզու դպրոցներ, եւ ինչն է զավեշտալին, ողբերգականորեն զավեշտալին, հայոց լեզու պիտի անցնեն, հայոց լեզու, հայոց պատմություն, հայերեն պիտի անցնեն, դպրոցում դասավանդող յուրաքանչյուր առարկա, եւ ֆիզիկան, եւ կենսաբանություն, էլ չեմ խոսում պատմության, աշխարհագրության մասին, հայոց լեզու է, հայոց լեզուն միայն քերականական կանոնների հավաքածուն չէ, յուրաքանչյուր առարկա հայոց լեզու է, եւ դա պիտի նպաստի հայեցի մտածելուն։ Եվ վերջերս էլ հեռուստալիքներից մեկի բանավեճի ժամանակ շատ հստակ այսպես օտարալեզու դպրոցների կողմնակիցները ուրեմն շակերտ դուրս է գնալու, ուրեմն պաշտոնական տվյալներով տարեկան 80,000 արտագաղթ ենք ունենում արդեն քանի տարի իրար վրա, սրան այս յուրաքանչյուր կարի այս 300-ն ենք ավելացնում, լավ, ուր ենք հասնում։ Գիտեք, նորից ես ուզում եմ մեկ անգամ եվ սպնդել իմ սկզբունքը գործնականության, դա նշանակում է ճանաչել այդ երևույթները և դրանք օգտագործել ի նպաստ հանրության, հասարակության և պետության։ Ցավոք սրտի դիտարկումները ցույց են տալիս, որ մենք շատ հաճախ էմոցիոնալ զգայական մոտեցումներ ենք ցուցաբերում, որից հետո տեսեք այս 20 տարի է բազմաթիվ խնդիրներ չեն լուծվել։ Ես օրինակ լեզվի հետ կապված մի դիտարկում բերեմ, 90-ական թվականներին շատ էր օգտագործվում քաղաքական հարթակում ազգային դավաճան կամ թուրք արտահայտությունները, չէ, երբ որևէ այլ տեսակետ ունեցողին անմիջապես պիտակավորում էին թուրք կամ ազգային դավաճան, ու թուրք տվյալ դեպքում ոչ թե էթնոս առումով, այլ թշնամի առումով, եթե նկատել եք, վերջին տարիներին այս արտահայտությունները պակասել են, ավելին վերջին ազգային ժողովի ընտրությունները ցույց տվեցին, որ դասական ազգային գաղափարախություն կրող կուսակցությունները նույնպես անցան սոցիալական թեմաներին, այսինքն աստիճանաբար հասարակությունը ավելի սթափ է նայում զգայական խնդիրներին և փորձում է հենց բուն ներսում Հայաստանում փնտրել մեր այսօրվա բազմաթիվ խնդիրների լուծումը, որոնցից մեկը նաև հայերենն է։ Այո, եթե աղավաղվում է հայերենը, ապա հայերենը կարող է պատժել հայերին, ճանաչել երևույթները, այդ թվում նաև լեզուն, և այսօր գիտեք մեզ ավելի շատ պետք է մասնագիտական, հա, կարծիք, ավելի շատ պետք է մասնագիտական ընդդիմություն, քան ասենք այլ
որպեսզի մենք մասնագիտորեն մենք մեր խնդիրները, որոնք մեր մեջ են, պաշտոնյան է ավելի շատ։ Իհարկե, հենց նաև դրա մասին է խոսքը։ Եվ սրտացավ մտավորականներ կներ, ես պատահական չէր, որ խորհրդային տարիների այդ իրողությունը հիշեցի, այնտեղ Կապուտիկյանն էր, Գրիգոր Խանջյանն էր, կարելի Վիկտոր Համբարձումյանն էր, որը պարզապես մյուսների նման հրապարական ելույթներ չունեցավ, բայց երբ Մոսկվայից կամ Լենինգրադից գրություններ էին ուղարկում պաշտոնական, ստալու համար, թե ինչ եք անում, իսկ մեր այսօրվա բանաստեղծներից մեկը այս լեզվի օրենքը փոխելու շրջանում, որ շատ լավ տեղյակ էր 77-78 թվականի շարժման մասին, ասաց, որ չէ, լավ բան է, դիվանագետներ կպատրաստենք, այն դեպքում, որ երկիր աշխարհներից առաջին դերքից մինչև ազգային ոգիպաստորեն մեր ձեռքին չէ։ Շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար։ Երրորդ հազարամյակի տաղավարում լեզու և ինքնագիտակցություն թեման կշարունակվի ամենայն բալիկ։